Շնորհակալություն հաջորդ ելույթի համար Գեգամ Մանուկյան համեցեք։ Դե շատ ենք տեղերով փոխվում, պարոն Սուքասյան, պատգամավորները բոլորը տեղերով փոխվում են։ Պապկեն Թունյանը գնաց։ Լավ, ոչ։ Ճիշտ ասած, Արմենու Կիրոյանի հետ տեղերով փոխվել ենք, ավելի վաղ պետք է ելույթ ունենայի, բայց առավոտյան իմ հարազատ Քանաքեռում Սուրբ Աստվածածին եկեղեցում ներկա էի Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հոգևոր առաջնորդության կազմավորման 28-ամյակին նվիրված Սուրբ եւ անմահ պատարագի։ Կային զինվորներ, իրենց սերժանտի ղեկավարմամբ, իդեպ պարոն Պապիկյան, շատ լավ կազմակերպած սերժանտի ղեկավարմամբ, բայց որևէ բարձրաստիճան զինվորական եւ պաշտպանության նախարարության ներկայացուցիչ չտեսա։ Ընդհանրապես գնդերեցները այս 28 տարիներին անգնահատելի դեր են ունեցել մեր զինված ուժերում։ Եվ 44 օրյա պատերազմում էլ եւ ապրիլյանին էլ շատ գնդերեցներ, մի ձեռքում խաչը, մյուսում զենքը, իրեն զինվորների կողքին են կանգնել, եղել են վիրավորներ, եղել են զոհեր եւ անհետ կորածներ։ Հիմա բյուջե։ Իրականում պետք է ի սկզբանե ասեմ մի բան։ Մեր ոլորտային առումով անվտանգության հանձնաժողովում զինված ուժերը մի քիչ շատ տարբերվում են մնացած բոլոր հանձնաժողովներից։ Եթե մնացած հանձնաժողովներում ճակատ-ճակատի կարելի է քննադատել, կռվել, վիճել, ամենավերջին բառերն ասել, բայց զինված ուժերի դեպքում մենք գործ ունենք մի կառույցի հետ, որը բոլորինս է, եւ բոլորիս հոգատարությունը պարտադիր է։ Եվ երբ որ այդ հոգատարությունը փորձում են շահարկել, փորձում են չարաշահել, մեր քիչ խոսացածը փորձում են մեր դեմ որպես քարոզչական զենք օգտագործել, ատամները կրճտացնում ես, բայց էլի ասում ես, որ վնաս չտաս մեր երկրի անվտանգությանը, մեր երկրի զինված ուժերի։ Լավ է, որ Բաբկեն Թունյանը իմ Facebook-յան էջին հետևում է։ Հա, հանդիպել եմ, կարճ ժամանակ առաջ զորացրված երիտասարդներ են, որոնք միություն են սարքել, որոնք առողջապահության ոլորտի դերուսանող են, որոնք ֆելչեր են եղել զինված ուժերում, որոնք հենց գետնի վրա են շփվել, տեսել մի ամիս մնացած ժամկետանց դեղերը, տեսել չաշխատող շտաբօգնության են բուխանկեքը, որով զինվորին պետք է օրինակ հոսպիտալ տեղափոխել։ Չեմ ասել, չէ, Բաբկեն Թունյան, որ մի շաբաթ 10 օր առաջ օրինակ վթար էր եղել Մեղրիում։ Այդ նույն շտաբօգնության մեքենաներից մեկի մեքենայել չէր մնում։ Չենք ասել։ Եվ ոչ թե այդ տղեկի հետ հանդիպել ենք ուղղակի դրոշ դարձնելու, այլ պայմանավորվել ենք, կարծեմ այսօր արդեն նամակն է գնացել է Պաշտպանության նախարարություն, որ գործնական քննարկում արվի, որովհետև այդ ամբողջ գեղեցիկ փաթեթավորման տակ գետնի վրա առողջապահություն լինի, հանդերձանք լինի, 1000 ու մի տեսակ բան։ Ֆինանսների նախարարին հարց ենք տվել բյուջետային քննարկման ժամանակ։ Ասում ենք լավ, տարբեր ոլորտներ, նույն ներքին գործերի նախարարության դեպքում, արտաքին հետախուզության դեպքում բյուջեում կրճատում ա եղել։ Այդ ինչի մի անգամից վերցրեցիք ու սկսեցիք տարփողել, որ բանակին զինված ուժերի բյուջեն այսքան միլիարդ դրամով կրճատվում է։ Թե այդ ամեն ինչը պետք էր, որպեսզի այս պահին չպետք է գար էլի պարոն Մելքոնյանը։ Հիշեցի։ Սուքասյան, լավ էլի։ Չի կարելի, պարոն։ Հեսա կասենք։ Որովհետև դա արտաքին քաղաքական ուղերձ էր, որտեվ այս իշխանության քաղաքական կրեդոյի ուղերձն էր, որ մենք կուճրտելու ենք, մենք բյուջեն բանակի կրճատում ենք, ուղղված Բաքվին, ուղղված Թուրքիային եւ այլ ոչ բարեկամ երկրների։ Հիմա այս վերջին օրերին շատ այս Սուրեն Պապիկյանը ազգային ժողովում հրավիրեց, երեկեր թե այս վերջի օրերին Նիկոլ Փաշինյանն է պարբերաբար ասում, եկեք տանենք, ցույց տանք, տանենք, ցույց տանք, տանենք, ցույց տանք։
Գնացել ենք շատ հաճախ, տեսել ենք շատ հաճախ, գովել ենք շատ հաճախ, դիտողությունները նույն պարոն Օհանյանը նստած է, գրավոր ենք ներկայացրել պաշտպանության նախարարություն, նույն ռազմաարդյունաբերական համալիրի տարբեր ձեռնարկություններ են գնացել, տեսել ենք, բայց այդ դարձնել տուրիզմ, երբ որ հարցը առաջանում գաղտնիության դոստուկ չունեցող մարդուն, օրինակ նույն պաշտպանական այդ ամրացված շրջան չի կարելի գնալ, 50 հոգանոց խմբերը ոնց են գնում, ոնց են գնում, միջազգային տուրիզմի զարգացումն է դարձրեք, տուրիզմի զարգացումն է դարձրեք, բայց այստեղ կա մի հատ կարևոր բան, առավոտվանից գիշերը պարտանում եք, այդ տեսեք ամրոցներ ենք սարքում, ամրոցներ լավ, Գեղարքունիքում այդ ամրոցը 6 տարի առաջ կարիք չկար չէ սարքելու, դրա համար չէր սարքվում էդի։ Ջերմուկուի ուղղությամբ այդ ամրոցը սարքելու կարիք չկար չէ, Կապանում դրա կարիքը չկար։ Ես ձեզ տասնյակներով ադրբեջանական նույնիսկ ֆիլմեր կարող եմ ցուցադրել։ Երբ որ վերջինը մի քանի օր առաջ Ադրբեջանի բանակի ազգային հերոսա խոսում, մտած թունելներով, մանա գալիս ու ներկայացնում է, թե ինչ ինժեներական աշխատանքներ են եղել։ Շատ հաճախ իդեպ ադրբեջանցիները այդ ամբողջ Արցախի առաջնագծի պաշտպանական համակարգը շատ հաճախ կոչում են Օհանյանի պաշտպանական գիծ։ Հիմա ասում եք, եկեք գնանք այդ ամրոցը տեսնենք։ Երևանի քթի տակերը ավելի լավ է այդ ամրոցը տեսնել, թե օրինակ Աղդամում ու չեմ անում մեկ այլ հեռավոր, հարյուրավոր կիլոմետր Երևանից հեռու տարածքներում։ Կգանք, կտեսնենք էլ բնականաբար։ Ամենաշատը, որ խոսվում է, ատեստացիա, աշխատավարձը բարձրացնել։ Նիկոլ Փաշինյանը վերջերս ստատիստիկա է։ Իդեպ ուզում եմ հիշեցնեմ Նիկոլ Փաշինյանին, որի բերած ստատիստիկաները մեկ-մեկ այնքան վատ կանխազգացումների տեղիք են տալիս։ 20 թվականի հունվարին հիշում եք, Նիկոլ Փաշինյանը ստատուս գրեց, թե բանակում պատմական մինիմումով զոհեր ու կորուստներ ունենք։ 20 թվականի հունվարի։ Հիմա, երբ որ թիվեր հրապարակում 700,000, 30 պայմանագրային զինծառայող ստանում է 700,000, 30 չէ, 130, 230 նույն մարտական հերթապահություն իրականացնող պայմանագրայինների նամակներն ու գրությունները կարող եմ ուղարկել, որոնք նույն մարտական հերթապահություն իրականացնում են ոչ բարձր աշխատավարձով։ Ու ունեն բազմաթիվ պատճառներ, որ չեն կարողանալու այդ ատեստացիան անցնել։ Վերջին օրերին կառավարության կողմից նոր ուղեր ցղվեց։ Պարզվում է մեր բանակը իր ֆունկցիոնալությամբ պետք է փոխվի։ Ոչ թե մարտունակ բանակ, այլ պաշտպանունակ բանակ։ Պարոն Պապիկյան, այդ ձեր մշակած կերպափոխման հայեցակարգն է, որը հաստատվել է, չէ՞ պետք է կյանքի կոչեք, որտեղ իդեպ ասում եք, անվտանգության պահպանումը հնարավոր կլինի միայն առաջանցիկ ռազմավարությամբ եւ ժամանակակից պարազինությամբ համալրված դինամիկ զարգացող բարձր մարտունակությամբ արհեստավարժ բանակի արկայության դեպքում։ Լսեք, բանակները բոլորը մարտունակ են լինում, պաշտպանունակ լինում են պետությունները, որ ցանկացած վտանգի դեպքում ամբողջ պետական համակարգը լինի պաշտպանունակ, մարտունակ բանակը իր խնդիրը կատարի, պետական ապարատը այն, ինչ որ 44 օրային ձախողվեց վերից վար պետական ապարատով, պետական ապարատը այդ պաշտպանունակությունը ապահովի։ Եվ վերջում, դիմումը զինվորականներին, նայեք, անկարգապահության կոչ չեմ անում, բայց ցավոք սրտի անցնող մի քանի տարիները ցույց տվեց, որ հերթով բոլորի փուրն են տալու։ Մի քանի օր առաջ այդ քրեական գործը Արշակ Կարապետյանի վրա որ հարուցվել է, ես ոչ իր պաշտպան եմ, ոչ էլ անմեղության կանխավարկածով
ուզում եմ կասկածի տակ դնել, թե չէ, իդեպ ասեմ, աչքից լուսնել չի եղել, երբ որ պաշտպանության մինիստր ա եղել Նիկոլ Փաշինյանի մոտ, կամ իր գլխավոր խորհրդականն ա եղել Նիկոլ Փաշինյանի մոտ ու մարտի 1-ով ցուցմունք էր տալիս։ Բայց ուզում եմ պատկերացնեք, մարդուն խորհրդականից բերում են գլխավոր շտաբի պետի առաջի տեղակալ, հետո դարձնում են պաշտպանության նախարար, ու դրանից հետո մեկ էլ ասում եք քրեական գործ հարուցվել այն գլխավոր շտաբի պետի առաջի տեղակալ։ Լավ, ով էր նշանակում, ով էր կառավարում, քանիսի վրա են այդպես նույն Փաշինյանի նշանակածների քրեական գործ հարուցել։ Ափսոս, ժամանակը քիչ է։ Մարդեք գտել պաշտպանում եք, պարոն Մանուկյան, դուք էլ